Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ձեզ եմ առաջարկում սպանախով շատ համեղ աղցան։ Ինչպես տեսնում եք, արդեն բոլոր բաղադրիչները պատրաստ են, ծանոթացեք թե ինչ բաղադրիչներ և ինչ քանակությամբ են հարկավոր։ Դե ինչ անցնում եմ պատրաստմանը, կացայով նախապես ջուրը դրել եմ կրակին, այսպես սպանախը տեղավորում եմ մեջը և պետք է խաշեմ։ Եթե նկատեցիք, վերցրել եմ այսպիսի հաստ ցողուններով սպանախ, այս բաղադրատոմսի համար հենց այսպիսի սպանախ է հարկավոր։ Ասեմ, որ պետք է ուշադիր լինել, որպեսի չափից շատ չեփվի, այս բաղադրատոմսի համար հարկավոր է, որպեսի ցողունային հատվածները մնան ավելի չոր, շատ չպետք է փափկեն, այսինքն պետք է լինեն խրթխրթան։ Ահա սպանախը պատրաստ է, հանում եմ, լցնում քամիչի մեջ և թողնում եմ, որպեսի քամվի և միևնույն ժամանակ հովանա։ Այս ընթացքում կիսալուսնաձև կտրատում եմ սոխը։ Տապակի մեջ բուսայուղ եմ լցնում և տապակում եմ սոխը, մինչև վարդագույն դառնալը։ Այս ընթացքում մանր կտրատում եմ նաև համեմը։ Ահա սպանախը արդեն մի փոքր հովացել է, տեղափոխում եմ աղցան ամանի մեջ և պետք է ավելացնեմ արդեն համեմունքները։ Այս ընթացքում սոխը արդեն տապակվել է, ավելացնում եմ նաև սոխը և լավ խառնում եմ։ Ահա և վերջ, աղցանը պատրաստ է, տեղափոխում եմ մատուցվող ափսեի մեջ, վրան կունջուտ եմ ցանում, իհարկե կունջուտը ըստ ցանկության, եթե սիրում եք, կարող եք ավելացնել, եթե ոչ, իհարկե ոչ, իսկ ովքեր սիրում են սոյայի սոուսի համը, ուրեմն արժե փորձել այս աղցանը, մեզ այն շատ դուր է գալիս, դուք էլ փորձեք և հուսով եմ ձեզ նույնպես դուր կգա, եթե հավանեցիք, անպայման սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն իմ ալիքին, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք իմ համեղ հետաքրքիր բաղադրատոմսերի ծանուցումները։ Դե ինձ սիրելիներս, ես ձեզ ասում եմ ցտեսություն, իսկ մենք դեռ հանդիպելու ենք նոր ու հետաքրքիր բաղադրատոմսերով։ Մինչ նոր հանդիպում։